Սիրելի հայրենակիցներ, այս տարի մենք ազգային ժողովի Բաքում ամանորյա տոնածառ ենք տեղադրել, որ երեխաները պետք է գրեն իրենց ցանկությունները։ Օրվա վերջում Բաքում տեղադրված տոնածառի վրա կար շուրջ 100 նամակ երազանք, ուղված ձմեր պապիկին։ Մեկը տիկնիկ էր ցանկանում, մեկը առողջություն մայրիկին, մյուսը ինքնագնաց մեքենա հատուկ մատնանշել էր պուլտով, բայց այդ 100 նամակներից 93-ը բավականին անսպասելիորեն ուրիշ, նույնանման երազանք ու ցանկություն էին պարունակում։ Դավիթը, Արմենը, Անին, Արփին, Հայկը, Ռուբենը եւ մնացած երեխաները այս կամ այլ ձևակերպմամբ գրել էին մեկ բան, որ նրանց բոլոր երազանքը մեկն է՝ խաղաղություն։ Անկեղծ ասած, ես այլ բովանդակությամբ ամանորյա ուղերձ էի պատրաստել, բայց այն, ինչ ես կարդացի, լիովին փոխեց թե այս ուղերձի տրամաբանությունը, թե բովանդակությունը։ Մեր երեխաները մեր կյանքի ամենամաքուր և ազնիվ դատավորներն են։ Եվ ազգային ժողովի համար, մեր թիմի համար սա անսպասելի և շատ զգացմունքային մի պահ էր։ Ինչպես և ինչով պետք է լցված լինի մեր մանկահասակ 7, 8, 9 տարեկան երեխաների կյանքը, որ իրենք տիկնիկի, խաղալիքի փոխարեն խաղաղություն երազեն։ Այն երեխաները, ովքեր տիկնիկ և այլ խաղալիք էին ցանկացել, ազգային ժողովը իհարկե գիրականացնի, իսկ մնացած 93 երեխաների, մեր երեխաների գերակշիռ մասի երազանք ցանկությունը պետք է կատարենք մենք բոլորս միասին։ Այո, դա հեշտ չէ, նույնիսկ շատ դժվար է, բայց խաղաղության հնարավորությունը երբեք այսքան մոտ չի եղել։ Մենք կռվել գիտենք, և հենց այդ պատճառով պարտավոր ենք խաղաղություն բերել Հայաստանին, հայ ժողովրդին։ Մենք պարտավոր ենք իրականացնել մեր երեխաների երազանքը։ Մենք կարող ենք շատ հարցերում իրար հետ համաձայն չլինել, բայց այս հարցում պետք է միասնական լինենք։ Մենք պետք է հասնենք խաղաղության և նորմալ հարաբերություններ հաստատենք մեր բոլոր հարևանների հետ։ Այո, դժվար է, բայց մենք պետք է վերջ դնենք ատելությանը, անհանդուրժողականությանը։ Պատմության և իրականության մեջ ավելի ուժեղի, ավելի լավի փնտրտուքը դադարեցնենք նաև գլուխ գովելու և մեկս մյուսից առավել դասվելու արատավոր սովորույթը։ Սա է իսկական ուժը, սա է իսկական հաղթանակը։ Կառուցենք մի միջավայր, ուր մեր երեխաները կապրեն խաղաղ, երջանիկ և անհոգ կյանքով։ Դա այն է, ինչ առաջին հերթին մենք պետք է ձգտենք թողնել մեր սերունդներին, որպես մեր իրական ժառանգություն։ Ուստի եկեք բաժակ բարձրացնենք հանուն մեր ընտանիքների, մեր երեխաների և իհարկե հանուն ազատ, ինքնիշխան, խաղաղ և հավերժ Հայաստանի Հանրապետության համար։ Շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։ Աստված մեզ օգնական։